Բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Դրաբիզոն քաղաքին մեջ շինարարական աշխատանքներ ու ժամանակ գտնված են պատմական արժեքներ։ Ջավախքինի նոց Մինթայ մունիցիպալիտետի մեջ կկառուցվի 10 մինի մարզաթաշ։ Լոնդոնի մետրոյի մեջ Շուշին ադրբեջանական ներկայացնող բաստարները կվերցվին թեսպանություն։ Եվրամիությունը կքննարկի Թուրքիայի զբոսաշրջության ոլորտի նկատմամբ պատժամիջոցներու գիրարումը։ Արևմտյան Հայաստանի քանիսպի Չորվեժը վերցուցած են բահբանության տակ։ 1869 թվականին այսօր է ծնած մեծ բարերար և գործարար Կարլոս Գյուլբենկյանը։ Արևմտյան Հայաստանի Դրաբիզոնի Օրթահիսար Քավարի Փազար Քափը թաղամասին մեջ ավտոբարգի կառուցման ընթացքին հայտնաբերված պատմական նմուշներ ու պատճառով նախնական աշխատանքները դադարեցված են։ Թանգարանի դնորինությունը կպատրաստ է ուսումնասիրություններով վերաբերյալ զեկույց։ Պատրաստված զեկույցը կանցնվի տարածքային բահբանության վարչության։ Թանգարանի դնորինությունը հերքեր է շրջանի մեջ ոսկե հայտնաբերելու մասին բնդումները։ Պատմական շերտերը գտնվել է ետ տարածքին մեջ բեղումներ կատարելու համար մշակույթի և զբոսաշրջության նախարարությանը թիմում ուղարկված է։ Դարածքին մեջ հայտնաբերված առաջին քդաձոներու համացայն արձանագրվել է, որ անոնք կպատկանին հռոմեական գայսրության ժամանակաշրջանին։ Շրջանին մեջ շուրջ մեկ ամիս շարունակ ոբեղումները այս պահին դադարեցված են։ Ըստ այս զեկույցի, տարածքային բահբանության խորհուրդը կորոշի տարածքի մեջ լայնամասշտաբ բեղումներ իրականացնել թե չէ։ Ջավախքինի նոց Մինթայի մունիցիպալիտետը այս տարի 457.400 լարի հատկացուցած է քաղաքի և քյուղերուն մեջ 10 մինի մարզաթաշներ կառուցելու համար։ Անոնց շինարարության դենթերը արդեն հայտարարված են, գաղորդել jnews.gin։ Նինոց Մինթայի մունիցիպալիտետի մեջ այս տարի կսկսի մինի մարզաթաշներ ու լայնածավալ շինարարություն։ 2 մինի մարզաթաշներ կկառուցվին քաղաքին մեջ, իսկ մնացած 8-ը քյուղերուն մեջ։ Հայդերու ընդունման վերջաժամ գետն է մարտի 23-ը։ Մունիցիպալիտետը մինի մարզաթաշները կառուցելու 10 աշխատանքներու համար հայտարարած է 3 դենթեր։ Միացյալ Թագավորության մեջ Հայաստանի Հանրապետության Թեսպանության, ինչպես նաև Միացյալ Թագավորության մեջ գործող շարք համայնքային գազմագերբություններու ներկայացված փողոքներ են ետք, հայկական պատմամշակութային ժառանգությունը որպես ադրբեջանական ներկայացվող բաստարները կվերցվին Լոնդոնի մետրոյի գայաններեն։ Այս մասին գայտնի Միացյալ Թագավորության մեջ Հայաստանի Հանրապետության Թեսպանադունը։ Եվրամիությունը կքննարկի Թուրքիայի զբոսաշրջության ոլորտի նկատմամբ պատժամիջոցներ գիրարելը։ Այս շաբաթ կայանալիք հակատնաժողովեն առաջ կդեղեկացնե EU Observer-ը։ Եվրամիության դիվանագիտական ծառայության ռազմավարական փաստաթուղթի համաձայն, Դաշինքը կքննարկի պատժամիջոցներու լայն շրջանակ, որոնք ուղված կլան Թուրքիայի դնդեսության կարևոր ոլորտներուն։ Քննարկվող այլ միջոցառումներ են եվրոպական ներդրումային մարմնի կողմէ վարկերու դրամատրման սահմանափակումները և էներգետիկ ոլորտի մեջ ֆիզիկական անցերու նկատմամբ պատժամիջոցները, հատկապես ովքեր գսպավին միջերկրական ձովի արևելյան վիճելի ճյուղերուն մեջ հորադումներով։ Արևմտյան Հայաստանի Վաննա Անկի Չաթակավարին մեջ գտնվող քանիսպի Չորվեժը կրանցվեր է հատուկ բահբանվող տարածքներու ցուցակին մեջ։ Չորվեժը արդորեն գսկսի հոսիլ ապրիլի վերջ ու գնեվազի օգոստոսի գեսերուն։ Չորվեժը շատ քերացիկ զբոսավայր է, որտեղ հաջող այցելու ներգուքան հատկապես ամառը։ Իր սպիտակ չորվեժ նշանակող քանիսպի անվանումը ստացել է գատնային սպիտակ քույնի շնորհիվ, որը գոյանա հոսող ջուրի առաջ շիթերու շնորհիվ։ Հայ գործարար և մեծ բարեկորց Կալուս Սարգսիսի Գյուլբենկյանը ծնած է 1869 թվականի մարտի 23-ին Կոստանդնուպոլիսի մեջ։ Ան մեծ դեր ունեցած է միջին արևելքի նավթի բաշարները արևմուտքի շահագործմանը հասանելի դարձնելու համար։ Կալուս Գյուլբենկյանը ընդդրած է նավթակետ հանքապանի մասնակցությունը։ Այն գրթությունը ստանալով եվրոպական հայտնի համասարաններեն ներս դիրաբեդաձե 8 լեզու։ Թեր 1860 թվականին Կալուստի հայր Սարգիս Գյուլբենկյանը աշխույժ մասնակցություն ունեցած է նավթարդյունաբերության ոլորտեն ներս։ Ան քանի մնավթային ընկերություններու սեփականադեր դարձած է Կովկասի մեջ, հատկապես Բաքուի։ Իսկ 1880 թվականին ան ներկայացուցած է Ալեքսանդր Մանթաշևի միջազգային գազմագերբությունը Օսմանյան գայսրության մեջ։ 1915 թվականի ցեղասպանության են ետք միջակետքի մեջ դարածքներ ցերկ բերած է փախստականներուն Աբաստան դալու համար։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Գյուլբենկյանը ստեղծել է նավթային գլխավոր կոմիտե։ Ան նավթային հողադարածներ ունեցած է Վենեզուելայի, Իրանի, Իրաքի, Սաուդական Արաբիայի, Միացյալ Արաբական Էմիրություններու մեջ։ Ծանոթ եղած է սուլտանական և բարսկական արքունիքներու օրինական ու ոչ օրինական ելումուտին։ Ան իր ցերկին բաց է խոշոր նավթային ընկերություններու լծակները։ Ան դնորինած է արվեստի արժեքավոր հավաքածումը, որտեղ գտած են շուրջ 6000 բնօրինակ նմուշներ։ 1920 թվականին մինչև 1940 թվականը ան իր հովանիին տակ վերցուցած էր Թուրքիո, Սուրիո, Լիբանանի, Հորդանանի և Իրաքի հայկական դպրոցներն ու բժշկական կենտրոնները։ Ցերնարգած է միջին արևելքի բազմաթիվ եկեղեցներու կառուցումը։ 1936 թվականին Գյուլբենկյանը 400.000 դոլարի օգնություն տված է Մայրաթոր Սուրբ Էջմիածինին։ Կալուս Գյուլբենկյանը մահացած է 1955 թվականի հուլիսի 20-ին 86 տարեկան հասակին Լիսբոնի մեջ։ Անոր մարմինը հողին հանձնված է Լոնդոն
Լոնդոնի Սուրբ Սարգիս եկեղեցի դարածքին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ Մարալ Չիշո ստեղծագործությունը։ Սարովագյան բողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։